Նովան սյան ապրել եմ Երևանում, հիմա ապրում եմ Իսպանիայում։ Քան տարի Մոտ ապրել 14 տարից ավելի, 14 ապրել տարուց։ Իսպանիայում, Ապրել եմ աշխատում Իսպանիայում, էի։ աշխատում եմ, ընտանիք ունեմ, տուն, բնակարան, ամեն ինչ Փառք Աստծո։ Դե ամեն ինչ ստեղծել եմ իմ ձեռքերով, իմ աշխատանքով։ Բանենա որ մասնագիտությամբ եւ լրագրող եմ եւ տելեկոմունիկացիոնես կապի բնագավառում։ Բանենա որ վերջի ժամանակներս իմչալեց հայկական հերոստատեսության բանդատ Արմենիա ծրագիրնա որ ասումա ինչ որ ծրագիր ունեն արիտուն հիմա այդ ծրագրի շրջանակներում վերադարձել են հաստորեն այսօր հենց այսօր եղել եմ Սփյուռքի նախարարությունում դուն ասի եկել եմ տուն դե ինչ տարբերակ եք առաջարկում հաստորեն իրանք առաջարկեցին որ դա այդ ուրեմն գովազդը միայն վերաբերվում է ուրեմն 20 տարեկանի 20-ից 25 տարեկան երիտասարդներին, հայ երիտասարդներին, որ վերադառնան հայրենիք մոտ 20-15 օր ժամանակով երևի արցակուրտներին։ Իսկ իմ տարբերակում ասացին, որ վերադարձել ես, բայց դե գերագույն խորհուրդը ոչ մի որոշում չի կայացրել հայրենադարձության վերաբերյալ, դե սպասենք, տեսնենք ինչ է հայրենադարձության տարբերակում, ինչ կորոշեն, համենայն դեպս։ Ես եկել եմ։ Դե եկել եմ աշխատեմ արար եմ ինչպես ասած դե ընտանիքս ընդեղա որ կարողանամ ընտանիքս բերել բայց դուրս է գալի որ առայժմ կսպասեն գոնե ասեն արի տուն հանգստացի հետո կգնաս այդ տարբերակը ավելի գեղեցիկ կստացվեր Ձեր կարծիքով ինչ են կարծում դրսում ապրողները երբևէ կվերադառնան Հայաստան կամ գոնե այսօր այս պայմաններում ձգող բան կա Հայաստան Դե առայժմ ձգող բան կա ես որպես իմ տարբերակում եմ ասում առայժմ Ձգող ես բան չեմ տեսնում ճիշտ ասած ոչ միայն այդ նեոնային լույսերով չես խափի ժողովրդին որ ժողովուրդը լավ է ապրում այս բանը էլիտային շենքերով եւ այլն